Դերասանուհի Անժելա Սարգսյանի Instagram-ի էջում հրապարակել է դստեր եւ այի հետ լուսանկար եւ շնորհավորել նրա ծննդյան տարեդարձը։ Ծնունդդ շնորհավոր իմ միակ, իմ ընտանիք, իմ գանձ, իմ արքայադուստր, իմ օրհնություն։ Ես այնքան երջանիկ եմ, շատ օրհնված եմ, որ դու իմ կյանքում կաս։ Սիրում եմ քեզ դեպի մինչև երկինք, գրել է դերասանուհին։ Հիշեցնենք, որ մի քանի տարի է ինչ դերասանուհին բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում։ Դերասանուհին սկզբնական շրջանում այնտեղ էր տեղափոխվել դստեր հետ, սակայն որոշ ժամանակ անց հասկացել է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում դուսերը կարող է վատ ազդեցությամբ տակ ընկնել։ Այս շրջանում Եվան կրկին մայրիկի մոտ է։ Անժելան որոշում է կայացրել, որ Եվան պետք է բնակվի հոր և խորթ մոր հետ Երևանում։ Դերասանուհին այս ամառ եկել էր Հայաստան, սակայն կրկին վերադարձել Միացյալ Նահանգներ։